տակ են դնում այս հարցանակրումը։ Շնորհակալություն, Հովիկ Աղազարյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ձեր թույլտվությամբ երկու հարց։ Առաջինը ԼԼԹՊ-ի հետ կապված։ Բոլոր դեպքերում տարատեսակ ինֆորմացիաների, որ հետևում ենք, եւ ձեր ձեր ներկայացրածը, ձեր ելույթում մի տեսակ բաց է մնում, թե ԼԼԹՊ-ի հետ կապված օպերացիայի բուն նպատակը որն էր, եթե կարելի է, խնդրում եմ անդրադառնաք, եւ երկրորդ հարցը, դուք շատ կարևորեցիք բանակում բարեփոխումների հարցը, եւ այն ուղղությունները, որ դուք նշեցիք, շատ հոգեհարազատ են ինձ, այն իմաստով, որ ես կարծում եմ, որ դրանք ընկած են ազգ բանակ սկզբունքի տեսակետի հիմքում։ Մի, քանի որ ժամանակս ներում եմ, մի փոքր իմ պատկերացումը ներկայացնեմ, ազգ բանակ ես ոնց եմ հասկանում։ Ես հասկանում եմ, որ 18 տարեկանից կամ 25 տարեկանից մինչև 55 տարեկան մեր բոլոր արական սեռի ներկայացուցիչները պետք է պարբերաբար տարվակտրվածքով անցնեն զորավարժություններ և աստվածչանի X պահին, եթե լինում է դրա անհրաժեշտությունը, բոլորը մեկ հրամանով մի քանի ժամվա ընթացքում հայտնվում են այնտեղ, որտեղ իրենք տարիներ ի վեր անց են կացրել զորավարժություններ, ճանաչում են իրենց ձախկոմի կանգնած քաղաքացուն, աշկոմի կանգնած քաղաքացուն եւ իրենց հետաքրքիր չի թիրած հրամանատարը ով ա լինելու, այդ պահին պետք է պատրաստ լինեն կատարելու հրամանը։ Եվ նաեւ դրան զուգահեռ օրինակի համար պետական համակարգի կառավարման բոլոր օղակներում պետք է կանայք լինեն առնվազն 1/3, որպեսզի պատերազմական իրողությունների ժամանակ պետության կառավարումը չխաթարվի, որպեսզի մեր տղամարդիկ մասնակցեն հայրենիքի պաշտպանության գործին։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Աղազարյան, ես երևի պետք է ավելի մանրամասն պարզաբանումներ անեմ։ Այդ դրվագի հետ ԼԼԹՊ-ի բարձունքը ընդհանրապես ոչ մի կապ չունի։ Դա ներմուծվել է որպես քարոշչական հնարք, ցույց տալու համար, թե այնտեղ օպերացիա եղել ինչ որ միացար իշխող ուժի կամ վարչապետի քարոշչական նպատակներ իրագործել։ ԼԼԹՊ-ն ընդհանրապես այդ քննարկումների ընթացքում ԼԼԹՊ անուն կամ լալա լագի ուրիշ ձևել են ասում, չի քննարկվել, չի եղել, դրա մասին խոսակցություն չի եղել, դա հետո ներմուծվել է որպես քարոշչական տրյուկ ձեզ հայտնի շրջանակների կողմից։ Ինչի մասին է եղել խնդիրը, մի X պահի հարավային ուղությամբ 9-րդ պաշտպանական շրջանի ուղությամբ հակառակորդը ճեղքում է իրականացրել եւ առաջխաղացում է իրականացրել մինչեւ Ջեբրայիլ եւ ուղությունը վերցրել դեպի Հադրութ։ Այս իրավիճակում հարցածակ է, դա մեր ճեղքման միակ ճեղքման դեպքն ա եղել։ Այդչե մենք բանում է այդ թալիշում էլ ենք ունեցել ճեղքում, բայց կանգնացվել այդ ճեղքումը, իմ ասած այդ դրվագն էլ դրա հետ կապ ունի։ Հարցը ինչ է, լավ, այս իրավիճակում ի՞նչ արվել արցախյան հերոսամարտի ամենաակտիվ եւ ամենանշանակալի դեպքերից մեկը, արել է առաջարկ, ասել է ես կարծում եմ, որ այդ ճեղքման հատվածը հյուսիսից պետք է կտրել եւ հակառակորդի ուժերը անջատել իրարից։ Ես ասել եմ, շատ լավ, առաջարկը հնչում, պետք է քննարկել մեր զինվորական գործող զինվորական պաշտոնյաների հետ։ Պաշտպանության բանակի հրամանատարական կետում, Ստեփանակերտում, ես հրավիրել եմ Հայաստանի գլխավոր շտաբի պետնեն միացել է բանով, սելեկտրով, ասել եմ, որ սենց առաջարկ կա, ինչ կարծիքներ կան, քննարկվել է քննարկման արդյունքում Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետը ասել է, որ հետաքրքիր գաղափար է, բայց պետք է տեղում գնահատել իրադրությունը և տեսնել ինչքանով է դա իրականանալի։ Իրադրության գնահատումը պետք է իրականացնի պաշտպանության բանակի հրամանատարությունը, որից հետո պաշտպանության բանակի հրամանատարությունը գնահատելա եւ ասելա, զեկուցելա գլխավոր շտաբի պետին, որ ինքը գտնումա, որ իրականանալի է, կարելի է իրականացնել։
Գլխավոր շտաբպետն էլ ինձ ազեկուցել որ իրականանալի է կարելի է իրականացնել։ Ասել եմ շատ լավ։ Որից հետո օպերացիան սկսել է։ Եվ մի քանի ժամ ամեն դեպս ինձ այդպես զեկուցել են, հաջող իրագործվել է։ Եվ չի իրագործվել այն պատճառով, որ տանկային միավորումներից մեկը իր անելիքի իր մասը չի արել եւ նախատեսված ձեւով չի մասնակցել օպերացիային։ Հիմա թե ինչու դա տեղի չի ունեցել, ես չգիտեմ, դա քննության առարկա պետք է լինի, բայց նպատակն եղել է այդ ճեղքի հատվածը փակել։ Հիմա պատկերացրեք, եթե այդ օպերացիան ստացվեր, մենք մեծ հավանականությամբ կունենայինք ուրիշ իրադրություն հետագա պատերազմի ողջ ընթացքի համար։ Հիմա այդ միավորումը, որի հրամանատարը եղել է այսօր ակտիվ ընդդիմադիր գործունեություն ծավալող գեներալներից մեկի որդին, չի կատարել իր պարտականությունները։ Հիմա ես չգիտեմ, դեռ այս խառը ժամանակները կանցնեն, կհետաքննենք։ Ես չգիտեմ, կարող է 17-ը հենց իրան է զանգել, ասել, այդ ի՞նչ ես անում, դե չի քո ստամին, Երևանում է։ Այդ օպերացիան թարգեք, եկեք կառավարության շենքը գրոհեք, ինչի՞ եք 9-րդ պաշտպանական շրջանի ճեղքը գրողում։ Ես չգիտեմ, ասել են, չէ՞ այդ մարդիկ։ Ասել են, որոնք զանգում են գեներալներին, ասում են, հա ձեր հակառակորդը դե չի, ձեր հակառակորդը Երևան Հանրապետության հրապարակում է։ Այս խառը ժամանակները կանցնեն, կպարզենք։ Կարող է բան, ինչ է, այդ նորահայտ ընդդիմադիր գործիչը, կարող է ինքնա զանգել որդուն, իրան էլ զանգել է իր քաղաքական հայրը, ասել է ձեր հակառակորդը այնտեղ չէ, այդեք տանկերը պտտեք, պտտեք դեպի Երևան, կպարզենք։ Դե հերիք եղավ, չի կարելի, հասկանում եք, ասում եմ, մեղավոր չես համար, ինչ ասես ասեցի, մեղավոր եմ, պատասխանատու եմ, իմ նապարտությունը։